Կոգի դոլզի սնոբիլի հիտաբիս թանամեդրոյի առանժիր է բավրավոր ռեկորդսի սախալի պրոյեկտիս պարգլեպշի մեոցը սաղկունի սաղկատեսո կարտոլի մոմգելիս թերտմետի սիմգարա ախլեբուլի վերսի իճայի ծերեբա։ Ունի Հեկուսմետից լիշեմ դեկ կարտոլի մաղ ուրեբուլիստիս գոգի դոլիտի սիմգերեբի ախալի ինտերպրետացիի տաժղերտեպա։ Կոմպոզիտորի զույատ բոլքոց էղ ոլոսատույս աղարելի մոմգերլիս հիտ էբատ կցեուլի սիմգերեբիս թանամ կորեկտիրեմի սաշոլեմը սարիձլեմը, անու, ունդա մովարգոտ համխմաս մուսիկալորի մասալան։ Կոգի դոլիտիս մրավալիտ լիստին չազարիլ սոլուպատի էպս բրավոր է կուրջի ռամդենի մեծույ ամուշավեմ են, թերտմետի ես Չերմ խոլոդ ոտխի սիմգերիս առանժիրը բահադասրուլ է բուլի, կոմպոզիտորիս տկմից սիմգերեպիս մուսիկալուրի փորմը ուծուլելի դարչեպա, շեիցուլեպը խոլոդ չխերադոբա դա հարմոնի ուլի նախազեպի։ Հմալի ավլեսոտի ու առայի խորակարտոլեպիս էրտատ խոպնավում շիտ ասուլով աշկացոյի սիմգերը բիարոմ լեպից գոգի դոլիտ եմ գարդացվալեպ ամդեց հոտախնի թատրը սոլու ալբոմիստի ստուդիա մելոդիաշի չածերա։ Ամ կոյլա պրիստույս, ամ պրոյեկտիս գանխործիալ է ույստույս, ապ պինանսորի մխարդը ճերստույս, մեմ ինդա դիդի մատլուվակ ամը ուծխադով կալեկ թպիլիսիս մերիաս, դա կոմպանիա GVS. Կոգի դոլիտի սիմգերը բիրոմելից կարտոլմամ սմենելմա դիտի խնիստ իշեի խորը թանամետրովի առանժիրը բիտադա ախլեբուրի պորմին ուզատ շեմոտ կոմազայի կնեպա։